Պարոն Ղուկասյան, հիմա ինչպե՞ս եք ձեզ զգում։ Շնորհակալ եմ, ապրեք, արդեն Հիվանդանոց տեղափոխվելու անհրաժեշտություն չկա։ Բժիշկները ասացին, ես հրաժարվեցի։ Միգուցե եւ կար, ինքը չի գնաց։ Չէ, նորմալ է։ Պարոն Ղուկասյան, հիմա ինչի եք սպասում, ինչ եք ակնկալում։ Դժվար հարց եք տալի։ Սպասում ենք, որ վերջապես ողջամտություն կունենան, իրանք կհասկանան, որ իրանց գոնե այս անգամվա խոստումը, որ իրանք տվել են, գոնե իրանց խոստումին տեր կկանգնեն։ Իրանք մեզի երաշխավորել են, որ մենք այսօր մեր ուզած մարդկանց հետ հանդիպել ենք, երաշխավորել են։ Հետո գոնե բարի լինեն, հիմա այս անգամ իրանց խոստումը կատարեն։ Գոնե այս մի Պատճառաբանությունը ո՞րն է, որ հենց անձամբ ԳШ-պետը չի ցանկանում հանդիպել։ ԳШ-պետը երբ է ցանկանում հանդիպի, որ։ Մենք հենց այսքան վաղ ԳШ-պետին չենք տեսել։ Պատճառ չի։ Բայց ասելիք ինչ ունեք ԳШ-պետին։ ԳШ-պետին շատ բան, շատ։ Օրինակ մի հատ բերեմ, օրինակ։ Դուք լավ կհիշեք այն Ջերմուկի դեպքերը, որ պիտի կարային 200, հա, սոված, չէ, 200 հոգու կարային իրանք գերեվարեին։ Կար այդ հնարավորությունը։ Ճիշտ է, պատերազմը ճիշտ է, ավարտվել էր, բայց նրանք մտել էին մեր սուվերեն տարածք։ Ճիշտ է, ճիշտ է։ Կարային իրանք այդ 200 հոգուն գերեվարեին ու այսօր այս հարցը լուծված կլներ։ Կլներ լուծված, թե չէր լիներ լուծված։ Եթե, ասենք, փոխանակման հարց էլ լիներ, չէ, կարային, չէ, ասենք, ասեն, մենք ձեր, հիմա կասեն մարդիկ պատերազմից հետո գերեվարեին, թազա հրահարում կսնե, չէ, բա ոնց ադրբեջանցիք են մեր տղեկին Խծաբերդի գերեվարեցին, պատերազմը այն վաղ ավարտված էր, չէ, որ իրանց գերեվարվեցին։ Բա եթե խի ադրբեջանցիքին, թուրքին կարելի է, մեզի չէ։ Հիմա ինչքան եք այստեղ պատրաստվում սպասել, ինչ գործողություններ Հեսա կտեսնենք, էլի ցավը տանեմ։ Հեսա կտեսնենք ինչ է կատարվում, վերջապես նորից եմ ասում, գոնե իրենց ողջամտությունը գնացում կաշխատի, որ իրանք կհելնեն մեզի մի բան հստակ կասեն, հա, ձեր, որովհետև թե մարդաքանակի վերաբերվում ենք, 30 հոգի պլյուս մինուս ընդ մի քանի հոգի չենք բանում, ասում ենք, էդի կլի։ Ցեք որ պետք է հանդիպենք, տենայինք, խոսայինք։ Պարոն Ղուկասյան, հրաժարվում եք Սարգսյանի հետ հանդիպումից, ինչ Մենք Սարգսյանի հետ հանդիպել, խոսալ, Սարգսյանի հետ մազերի չափ հանդիպել, խոսացել ենք։ Ամսի 27-ին էլ, որ ես եկել եմ այս փողոցի վրա, որ շրջադարձ անեմ, մեքենան կանգնեցեմ, Սարգսյան Արմանը ես մեքենայի դեմով եմ կանգնել, իր հետ էս չերես մեքենայի պատուան զոզում ու տեղեկացել եմ, որ գալիս ենք ստե ձեր շենք հյուր, սենց, չակերտավոր հյուր։ Ու ինքը իմացել է, որ մենք գալիս ենք։ Ես իրան ասել եմ, որ ծնողներով գալիս ենք։ Ելեք շե գնացել է։ Եթե որ ասելու բաններ, կելնեք, ասես, սպասեմ, տենամ ինչ են գալի, ինչ են ասում, կասեմ, կետամ։ Հիմա ինչ ունի մեզի ասել, դե թող ուներ ասելու, թող ամսի 27-ին ասել։ Էն մեզ չէ, որ։ Իսկ մուտքի դուռը փակ պահելը ինչ նպատակ է հետապնդում։ Դե որ ինչ որ մի ձևով իրանց անհարմարություն բան անեն, որ հասկանան, որ իրանց գործողությունները, տեղաշարժը արդեն սահմանափակվում է, գոնե այդ առումով կեթային ինչ որ մի բանի, կասեն, չէ, արեք էս այդ իրեքին կասեն, արեք, տեսեք, տես շեքա շենքը աշխատանքը խաթար։ Հիմա որ գնանք, կարան գնանք փողոց է փակենք։ Без проблем։ Բայց այդ փողոցը էլի կփակենք, հարցը դի չի, բայց փողոցը փակենք, էլի լիքը մարդկանց նեղություն չնայած, ես նորից եմ ասում, խնդրում եմ նորից մեր ազգաբնակչությունը, որ ըմբռնումով մոտենան այս հարցին, որ իրանց տված այդ անհանգստությունը, անհարմարությունը, դա մենք հենց այնպես չենք անում, պրոստը մեր հավեսի համար։ Այդ երեխեքի ճակատագրով վերջերս երկիրը պետք է զբաղվի, թե չէ։ Դե ոնց նայում ենք, զբաղվող չկա։ Խորհրդարանում էլ փորձում էիք այս հարցը բարձրացնել, կարծեմ Անդրանիկ Քոչարյանի հետ հանդիպում։ Երբ խորհրդարանում մենք էս մենակ ոչ մեծ հարցներ, Անդրանիկ Քոչարյանից մենք ուրիշ պահանջներ ենք ասում, որը հետո որ ինքը ձևափոխեց, ուրիշ ֆորմատ տվեց։ Մենք իրան ասում ենք, պատերազմի այդ քննիչ հանձնաժողովի ղեկավարն ես, քննիր, ճշտիր, իմացաք ով էր դավաճան, ով սրիկա, ով այս երկիրը այսօր երեխեքին ծախեց, ով այդ տղեքին մեջքից խփեց, ով միտումնավոր տարավ։ 2 տարուց ավել Պաշտպանության նախարարությունում է, տարբեր ատյաններում է, ասում էի, գեներալ Առուստամյան Կարենը հանցագործ է, 9-րդ ՊШ-ի հրամանատարը։ Ես ասի, ես լսա, այնքան ասեցի մինչև Առուստամյան Կարենը, ասում եք ինչ հարց ունենք, Վարդանյան Կամոյի մտերիմն է։ Առուստամյան Կարենը, որը որ այս շենք բազմաթիվ անգամ մտել է, արդեն ոչ ծառայության մեջ ելնելով, արդեն քրեական վարույթը վրեն կար, Առուստամյան Կարենը այս շենք մտնում, հելնում էր իր ընկերոջ մոտ, հարավատարիմ։ Բա որ Առուստամյան Կարենը նյորդ պշեն, այսինքն պատասխանատուն Ջաբրայել, Հադրութ ամենայն թեժ կետերը, որ հիմա ռոզիսկի տակ է, հենա քննչական կոմիտեն էդի կասի, որ Առուստամյան Կարենը արդեն հետախուզման մեջ է։ Այն վաղ որ չէր փախե, բախի չէիք բռնում։ Խի թողեցիք այն աստիճանի հասավ, որ փախավ։ Հիմա ես կարամ մտածեմ, որ Վարդանյան Կամոն այդ ամեն ինչին իրան օժանդակե, որ ինքը կարամ ունեմ այդ իրավունքը, ունեմ, քանի որ իրան մտերիմն է։ Եթե բա բռնեին։ Բա այդ մարդը Առուստամյանը, գեներալ մայոր Առուստամյան Կարենը այդքան երեխու գլուխ տարավ կերավ, ինչի՞ չբռնին։ Լիքը հարցեր կա, ցավը տանեմ, մի հատ չէ, երկու հատ չի, սենց պրոստը ես չեմ կարող այս պահին սենց աղը, պիտի նստեմ, սաղ իմի բերեմ իմ հարցերը։ Բայց սենց պահի խոսակցության մեջ որ հիշում եմ, ասում եմ, ես չեմ քաշվում, չեմ վախում, ես անուններ եմ տալիս։ Ոչ մեկից էլ չեմ վախում, որովհետև ես իմ պահանջը միշտ եղել է արդար, պարզ եւ մաքուր։ Ոչ իշխանություն եմ ուզել, ոչ չգիտեմ, ես իմ հեղաշրջում եմ ասել, ոչ էլ ասել եմ, այս մեկը վատն է, այն մեկը լավն է։ Իմ համար բոլորն են մեկ են։ Ինձ կարևորը իմ երեխու ճակատագիրն է, որի վերաբերյալ 5 տարյա տեղեկություն չունեմ, ու ոչ թե մենակ ես, իմ նման 190 հոգի։ Ես եմ։ Սեյ։